որովհետև դուք բացարձակ նման չեք իրար։ Այսինքն, ես մեկ անգամ էլ եմ ասել, եթե Վազգեն Սարգսյանը ողջ լիներ, դու հաստատ կենդանի չէիր մնա։ Քո այդ շրջակայքով, շրջապատով, քո այդ Անի Խաչատրյաններով ու չգիտեմ էլ ինչերով, որոնք աննամոթներ են պարզապես, սրանք կանայք չեն։ Մի անգամ ես եթերում ասել եմ, դոգին լսում են միայն դուրս ընկած կանայք, հիմա էլ եմ պնդում։ Եթե կինը իրեն թույլ է տալիս խցիկների առաջ այդպիսի այլանդակ մարդու, գիտեք, ես սարսափեցի, որովհետև ինչպես կարող է կինը մտքում անգամ այդ բառերը կրկնել։ Այո, բառեր կան, որոնք կինը պարկեշտ կանանց մասին։